արքելոցի կակավաբերդի տեղամասում ենք, նկատեցինք նախ հարույկ, արդեն մոխրի հետքերը, հետո որ մի քիչ քայլեցինք, տեսանք թափված օղու շշեր, ինչպես տեսնում եք նաև կենթանու որ սպանվել է ձնապաստակը, մորթել ենք տեղիրեն։ Սա արյան հետքներ վրան աթարմ այլի։ Հա, այս ես է, կտրտալ են մորդին, այդ ավիքներն է, աթարմ այնք է, սվի երեկ աղել։ Եվս մի ոջախ հարույկի, կրկին Խոսրովի արգելոցում, կակավաբերդի տարածքում։ Իսկ ենտանու այքներն ասաղ ներքին որկանները ստեղաթապած Եվ սենց ես առահետով Ես իրով դինուրքն է, ես տեսեք ես խողջ էրախուն փոքր Ձակ է Կարմիր գրքի կենթանի, Խոսրովի արգելոցում, ձակուկ Արդեն երորդ զոհը Ովկասյան արջ, երորդ զոհը ես որվա մեջ, որ տեսել ենք Սարդեն վերցրե Երվում է պայքարել է կենթանին, սենց սավ չորս կողմը ջարդած է ծարերը։ Ես է, ճուղերը ամբողջը ջարդած է։ Ստեղ է անկած է վել, այլ վարկեն։ Ուհ, հոտը։ Սեմ էր կովկասյան արջա։